Տիկին Բադալյան այժմ ազգային ժողովից մի փոքր այն կողմ Բաղրամյան պողոտայում քաղաքացիներ են հավաքված, ովքեր պահանջում են Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, կառավարության հրաժարականը, ասում են, որ պատրաստ են տարբեր քայլերի, ինչպես եք այդ ամեն ինչը գնահատում և մասնավորապես վարքագիծը Բագրատ Գալստանյանի։ Դե կարծում եմ շատ ենք այս մասին խոսել, իհարկե մարդիկ այսօր, որ հավաքվել են Բաղրամյան պողոտայում և մասնավորապես ազգային ժողովի շրջակայքում, իհարկե նրանք պլանավորել են, ծրագրել են, ինչի մասին մենք շատ վաղուց խոսում ենք, սա դրանքն էր, բնականաբար։ Ինչ վերաբերում է Բագրատ Գալստանյանի վարքագիծը, ապա սա էլ կարծում եմ, որ շատ ենք քննարկել, կարծում եմ այն քաղաքականությունից շատ հեռու է, միևնույն ժամանակ հոգևորականի վարքագծից է շատ հեռու, և ես շարունակում եմ պնդել, որ ուղղակի Բագրատ Գալստանյանը փակուղում է հայտնվել այս պահին, հրաշալի հասկանալով, որ իշխանապողություն հնարավոր չէ տեղի ունենա ժողովրդավարական երկրում այն ճանապարհներով, որ իրենք են ուզում, և միևնույն ժամանակ հասարակության մի հատված կա, որը նրանց հետևում է, և բնականաբար այդքան ազնվություն որևէ մեկը չի ունենալու, որպեսի կանգնի և ուղիղ դեմքներին ասի, գիտեք, ավելի լավ է սպասենք հերթական ընտրություններին 2026 թվականին, և ես կարծում եմ, որ այսպես ժամանակ առ ժամանակ ուղղակի ինչ-որ ակցիաներով այդ ժամանակը ձգելու են, մինչև կա հերթական ընտրություններին պատրաստվելու փուլը, ուրիշ ոչ մի այլ ավելի հետաքրքիր բան այս պահին ես չեմ կանխատեսում։ Տիկին Բադալյան, ինչպես է գնահատում ընդդիմության գործելավոճը արդեն ազգային ժողովում, այս մի քանի օրվա ընթացքում եղան թեժ քննարկումներ, երեք հատկապես, ինչ կարծիք ունեք, նրանք կշարունակեն իրենց գործունեությունը այստեղ, թե մանդատները վայր կդնեն օրինակ։ Ինչպես ես ելույթում նշեցի, այնպես էլ ևս մեկ անգամ կրկնեմ, մեր ընդդիմությունը կարծում եմ, որ կհիշվի ամենից շատ տարբեր քաղաքական ուժերի և տարբեր անհատների կողմից օգտագործված լինելով իր, այսինքն ցանկացած մեկով մի օր արթնանում է և ունենում է կամակորություն իշխանապողություն անելու, օգտագործում է մեր ընդդիմությանը, և ևս մեկ անգամ նկարագրեմ ինչպես է լինում, այսինքն նրանց թույլ չեն տալիս առաջին դիրքերում հանդես գալ, որպեսզի ժողովրդին չխրտնեցնեն, բայց օգտագործում են նրանց ամբողջ ռեսուրսը, և վերջում, երբ որ չի հաջողվում այդ շարժումը, պնդում են, որպեսի ընդդիմությունը դնի մանդատները, ընդդիմությունը չի դնում մանդատները, մի քիչ էլ է հեղինակազրկվում, հետո հաջորդ անգամ ինչ-որ մեկ ուրիշի մտքով է անցնում, որ պետք է իշխանապողություն անել, այդպիսի կամակոր ցանկություն է առաջացած լինում, և սա արդեն, եթե չեմ սխալվում, 4-րդ դեպքն է մեր իրականության մեջ վերջին մի քանի տարվա ընթացքում, և էլի հերթական անգամ դա չստացվեց, հերթական անգամ բոլորը նրանցից պահանջում են դնել մանդատները, միևնույն ժամանակ բոլորը շատ լավ հասկանում են, որ ընդդիմության մանդատները դնելով սահմանադրական ճգնաժամ չի առաջանալու մեզ մոտ, Սեյրան Օհանյանը երեկ ասում էր, որ դուք դրեք մանդատները, որից հետո խոստանում ենք մենք էլ կդնենք, եթե մենք դնենք մեր մանդատները, իրենց մանդատները ավտոմատ կդրվեն, որովհետև կառաջանա անմիջապես սահմանադրական ճգնաժամ և երկիրը կգնա արտահերտ ընտրությունների, հետևաբար էլի շարունակում եմ պնդել, որ ընդդիմությունը ևս փակուղում է հայտնվել, և իհարկե սա նրանց մեղքն է, որովհետև ի սկզբանե պետք է բոլոր հաշվարկները անել, քաղաքական հասկանալ, որ չկա 36 ձայն, որով որ իմպիչմենտի գործընթաց կսկսեն, սկսելուց հետո չկա ևս մի մոտավորապես 2 տասնյակ ձայն, որը իրենց պակասում է, և նրանք ես կողմից չեն կարող ոչ մի կերպ բերել այդ ձայները, նրանց ամբողջ հույսը այն է եղել, որ պատգամավորներին վախեցնելով և ահաբեկելով կարող են ստանալ այդ ձայները, բայց ես հուսով եմ, որ հատկապես այս վերջին շրջանում բոլորը համոզվեցին, որ քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորներին ահաբեկել ուղղակի հնարավոր չէ։ Ինչ է կարծում, եթե բախումների գնան և բախումներից հետո օրինակ Բագրատ Գալստանյանը որոշի վերադառնալ իր Տավուշի թեմի առաջնորդի պարտականությունները կատարելուն, որքանով դա բարոյական կլինի։ Իհարկե դա չի լինի, և որևիցե դեպքում կարծում եմ Բագրատ Գալստանյանը այս ամբողջ ընթացքում ատելության խոսք այնքան է գեներացրել և այնքան է հակադրվել քրիստոնեական բոլոր այսպես պատվիրաններին, բոլոր
ամբողջ գաղափարախոսությանը քրիստոնեության, որ ես կարծում եմ, որ նա նաև խնդիրներ է ունենալու հետագայում որպես հոգևորական իր գործունեությունը շարունակելու հարցում, եւ կարծում եմ, որ լավ կլիներ ուղղակի գոնե վերջում մի փոքր սթափվել եւ ավելի ազնիվ լինել իրենց հետևորդների նկատմամբ, եւ կարծում եմ, սա միակ տարբերակն է, որտեղ որ ինչ որ մի ճանապարհ կբացվեր, իսկ եթե այս նույն ճանապարհով նա շարունակի գնալ, այսինքն սադրել, որպեսզի լինեն բախումներ, դրանք անիմաստ են լինելու, որովե հետեւանք չի ունենալու, բայց դրանք մաշելու են հենց իրենց ռեսուրսը, եւ հետեւաբար կարծում եմ, որ շատ ցավալի է, որ ինձ համար ցավալի է, երբ ես տեսնում եմ, որ իմ հայրենակիցները, անկախ նրանից իրենք ինձ ինչպես են վերաբերվում, այսպիսի անհերատես քաղաքականությամբ գնում են լրիվ անհասկանալի ճանապարհներով։ Իսկ որքանով ճիշտ կլինի, եթե հանկարծ անդիմությունը որոշի մանդատները վայր դնել եւ արտահերտ ընտրություններ պահանջել, կամ դուք հավատում եք դրան։ Ես դրան չեմ հավատում, նման բան չի լինելու, այնպես որ անդիմությունը շատ լավ գիտի, որ արտահերտ ընտրություններ լինեն, հերթական ընտրություններ լինեն, իրենց շանսերը ամեն օր գնալով նվազում են իշխանություն հետ վերադառնալու։ Եվ վերջին հարցը Տիկին Բադալյան, եթե բախումներ լինեն, որքան էլ որ Բագրատ Գալստանյանը ասի սառեցված է կամ սառեցված չէ, որքանով է այդ բախումների համար բարոյական պատասխանատվություն կրում նաև կաթողիկոսը Գարեգին Բ-ն։ Կաթողիկոսը, կարծում եմ, արդեն իսկ կրում է պատասխանատվություն այս ամբողջ տհաճ իրավիճակի համար, որովհետև նա պիտի կանխատեսեր այս բոլոր ելքերը եւ պիտի ամեն ինչ աներ, որպեսի իր հոտի հայ ժողովրդի միջև բաժանումներ չառաջանային։ Եվ արդեն Բագրատ Գալստանյանը, անկախ նրանից ինչպիսի ելքեր կլինեն, արդեն այդ բաժանումները շատ խորացրել է, արդեն հնարավորինս շատ տգեղ եւ տհաճ ճղճի մեթոդներով պայքարեն շարունակում այսպես իրականացնել, այնինչ դուք տեսնում եք եթերում, բայց դրանից դուրսն էլ կա, ինչպես են ահաբեկում պատգամավորներին, ինչպես են հայհոյում պատգամավորներին, ինչպես են ճնշումներ գործադրում ընտանիքների անդամների վրա, կարծում եմ, որ սա արդեն հետ դարձի ճանապարհ չունեցող իրավիճակ է նրանց բոլորի համար, եւ կարծում եմ, որ լավ կլինի, որ եկեղեցին փորձի իր իմաստությամբ, իր տարիներ շարունակ կուտակած այդ ողջ իմաստությամբ եւ հզորությամբ ճիշտ ելք գտնի այս ամբողջ իրավիճակից։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։